Ես իմիջիայլոց ուզում եմ հիշեցնել նաև, որ 100 փաստերի հրապարակումը առաջին 100 փաստը հրապարակել եմ հեղափոխության առաջին տարեդարձի կապակցությամբ առիթով հրավիրված ասուլիսին, եւ սա էլ երկրորդն է այս ընթացքում, փաստորեն սա 4-րդ զեկույցն է 100 փաստ նոր Հայաստանի մասին վերնագրի ներքո, եւ այսպես փաստ համար առաջին նոր տիպի կորոնավիրուսով պայմանավորված իրավիճակի հետևանքների չեզոքացման նպատակով կառավարությունը հաստատել է թվով 18 հակաճգնաժամային միջոցառում, որոնցից 7-ը ունեն տնտեսական բնույթ, 11-ը սոցիալական։ Հակաճգնաժամային միջոցառումների շրջանակներում երեկվա դրությամբ, այսօրվա դրությամբ բաշխվել է 84.4 միլիարդ դրամ, որից օգտվել է 48400 իրավաբանական եւ շուրջ 1 միլիոն 100.000 ֆիզիկական անձ։ Հակաճգնաժամային առաջին միջոցառմամբ կառավարությունը սուբսիդավորել է 513 տնտեսվարող սուբյեկտների ձեռք բերած 31.7 միլիարդ դրամ արժեքով վարկերի տոկոսադրույթները, աշխատավարձի եւ հարկերի վճարման նպատակով ձեռք բերված մասը սուբսիդավորվել է ամբողջությամբ, այսինքն վարկը հասանելի է դարձել 0%-ով, հումքի սարքավորումների, կոմունալ վճարների եւ սննդի գծով ծախսերի մասը սուբսիդավորվել է 6-ից 10%-ով, այսինքն վարկերը հասանելի է եղել 2-ից 6%-ով։ Վարկի մայր գումարի մարման համար նախատեսված է մինչև 6 ամիս արտոնյալ ժամանակահատված, այսինքն այդ ընթացքում որևէ վճարում անելու անհրաժեշտություն չկա, կամ արտոնությունների այլ պարամետրեր նույնպես կարող են լինել։ Փաստ համար 2 Հակաճգնաժամային երկրորդ միջոցառմամբ կառավարությունը սուբսիդավորել է 8195 տնտեսավարող սուբյեկտների եւ ֆիզիկական անձանց 11.6 միլիարդ դրամ արժեքով գյուղատնտեսական նշանակության վարկերի տոկոսադրույքները ամբողջությամբ, վարկը հասանելի է փաստացի 0%-ով։ Բացի դա, կառավարությունը 6 միլիարդ դրամ է տրամադրել բանկային համակարգին գյուղատնտեսական վարկավորում ապահովելու նպատակով։ Այսինքն, քանի որ ճգնաժամային իրավիճակ ունեինք եւ բանկերը այդքան էլ հակված չէին, որ կամ ավելի մեծ ռիսկեր էին տեսնում գյուղատնտեսությունը վարկավորելու համար, մենք բյուջեի միջոցներից 6 միլիարդ տրամադրել ենք բանկերին, որպեսզի նրանք վարկեր տրամադրեն գյուղացիներին, իհարկե բանկերը հետագայում այդ գումարը պետք է վերադարձնեն կառավարությանը։ Փաստ համար 3 Հակաճգնաժամային երրորդ միջոցառմամբ կառավարությունը սուբսիդավորել է 24-ից 500 միլիոն դրամ տարեկան շրջանառություն ունեցող 744 տնտեսվարող սուբյեկտների 8.3 միլիարդ դրամ արժեքով արտոնյալ վարկեր։ Վարկերի տոկոսները կկազմեն առաջին տարում 0%, երկրորդ տարում 0%, երրորդ տարում 12%, առաջին 6 ամսում վարկի մարում չի նախատեսվում։ Ուզում եմ հիշեցնել, որ այս ծրագրով մենք արտոնյալ վարկեր ենք տրամադրում այն ընկերություններին, որոնք նախորդող ժամանակաշրջանում չեն ունեցել ժամկետանց հարկային եւ վարկային պարտավորություններ, այսինքն եղել են բացառիկ կարգապահ եւ կատարել են ճշգրտորեն իրենց պարտավորությունները, եւ մենք սրանով գնահատանքի տուրք ենք մատուցում այդ ընկերություններին։ Փաստ համար 4 Հակաճգնաժամային 4-րդ միջոցառմամբ մարտի 13-ից ներողություն 25-ն ընկած ժամանակահատվածում աշխատանքը կորցրած ծնողները ստացել են մինչև 14 տարեկան յուրաքանչյուր երեխայի համար 100,000 դրամ աջակցություն։ Միջոցառումից օգտվել է 2093 քաղաքացի, բաշխվել է 209 միլիոն դրամ։ Փաստ համար 5 Հակաճգնաժամային 5-րդ միջոցառմամբ 2-ից 50 աշխատակից ունեցող ընկերությունները, որտեղ 3 ամսվա ընթացքում աշխատողների թվի
եւ աշխատավարձի ֆոնդի կրճատում տեղի չի ունեցել, ստացել են իրենց յուրաքանչյուր 5-րդ աշխատողի աշխատավարձի չափով դրամաշնորհ։ Այստեղ հաշվարկի որոշակի մեթոդաբանություն է դրված։ Ծրագրից օգտվել է 13934 տնտեսվարողներ, որտեղ աշխատում են 78412 աշխատակիցներ։ Միջոցառման շրջանակներում արդենից բաշխվել է 2.2 միլիարդ դրամ։ Փաստ համար նախորդ փաստի հետ կապված ուզում եմ ընդգծել, որ չնայած մենք ամեն 5-րդ աշխատողի աշխատավարձի չափով ենք դրամաշնորհը վճարում, բայց սրանով նաև քաջալերում ենք ընկերություններին, որ պահպանեն նաև մյուս 78412 աշխատատեղերը, որովհետև եթե այդ աշխատատեղերը կրճատվեն եւ աշխատավարձի ֆոնդը կրճատվի, արդեն այս ծրագրից նրանք չեն կարող օգտվել։ Փաստ համար 6 Հակաճգնաժամային 6-րդ միջոցառմամբ մարտի 13-ից 30 ընկած ժամանակահատվածում աշխատանքից ազատված անձինք, ովքեր չունեն մինչև 14 տարեկան երեխա, ստացել են 68,000 դրամ աջակցություն։ Ծրագրից օգտվել է 7925 քաղաքացի, ծրագրով բաշխվել է 539 միլիոն դրամ։ Փաստ համար 7 Հակաճգնաժամային 7-րդ միջոցառմամբ մարտի 30-ի դրությամբ աշխատանք չունեցող հղի կանայք, ում ամուսինները նույնպես չեն ունեցել աշխատանք, ստացել են 100,000 դրամ աջակցություն, ծրագրից օգտվել են 9475 կանայք, բաշխվել է 921 միլիոն դրամ։ Սրանք արդեն փաստացի վճարված գումարների մասին է։ Փաստ համար 8 Հակաճգնաժամային 8-րդ միջոցառմամբ կառավարության կողմից սահմանված տուժած ոլորտների վարձու աշխատողները եւ անհատ ձեռնարկատերերը ստացել են աջակցություն, աշխատողները իրենց գրանցված աշխատավարձի կեսի չափով, անհատ ձեռնարկատերերը եռամսյակի շրջանառության 10%-ի չափով։ Ծրագրից օգտվել է 120828 քաղաքացի, բաշխվել է 8 միլիարդ 24 միլիոն դրամ, 8 միլիարդ 240 միլիոն դրամ, մեկ անձի միջին աջակցության չափը կազմել է 68200 դրամ։ Փաստ համար 9 Հակաճգնաժամային 9-րդ միջոցառմամբ 0-ից 18 տարեկան երեխա ունեցող ընտանիքները, որտեղ երկու ծնողներն էլ չունեն գրանցված աշխատանք, ստացել են յուրաքանչյուր երեխայի համար 26500 դրամ աջակցություն։ Ծրագրից օգտվել է շուրջ 166,000 երեխա, բաշխվել է 4.4 միլիարդ դրամ։ Փաստ համար 10 Հակաճգնաժամային 10-րդ միջոցառմամբ միկնոր ձեռնարկատիրության սուբյեկտ հանդիսացող տնտեսվարողները ստացել են եռամսյակի շրջանառության 10%-ի չափով աջակցություն։ Ծրագրից օգտվել է 6157 տնտեսվարող, բյուջեն 317 միլիոն դրամ, մեկ սուբյեկտի միջին աջակցության չափը կազմել է 51500 դրամ։ Ուզում եմ ուշադրություն հրավիրել այս եւ նաեւ 8-րդ ծրագրով ըստ էության այն տնտեսվարողները, ովքեր պարտաճանաչ գրանցել են հսկիչ դրամարկային մեքենաներով իրենց ՀԴՄ կտրոնները, նրանց աջակցության չափը էականորեն ավել է եղել, քան նրանք, ովքեր ընդհանրապես չեն գրանցել շրջանառությունը, ինչը անել պարտավոր էին օրենքով։ Փաստ համար 11 Հակաճգնաժամային 11, 12 եւ 16-րդ միջոցառումներով կոմունալ ծառայությունների վարձավճարների 30-ից 50%-ի չափով աջակցություն են ստացել այն բնակիչ բաժանորդները, որոնց բնական գազի սպառման գծով փետրվար ամսվա ծախսը կազմել է մինչև 40000 դրամ, էլեկտրական էներգիայի սպառման գծով փետրվար ամսվա ծախսը կազմել է մինչև 25000 դրամ, խմելու ջրի մատակարարման մարտ ամսվա ծախսը կազմել է մինչև 3000 դրամ։ Ծրագրից օգտվել է 488434 ընտանիք, բաշխվել է 4.7 միլիարդ դրամ։ Փաստ համար 12 Հակաճգնաժամային 13-րդ միջոցառմամբ նպաստառու ընտանիքները ստացել են ամսական նպաստի 50%-ի չափով լրացուցիչ աջակցություն։ Ծրագրից օգտվել է 84810 ընտանիք, բաշխվել է 1.2 միլիարդ դրամ։ Ուզում եմ հիշեցնել, որ այս ծրագրով
նպաստառու ընտանիքներին մի մասը գումարի կանխիկ վճարվել էր, մյուս մասը վճարվել էր նրանց կոմունալ ծախսերի դիմաց։ Փաստ համար 13 հակաճգնաժամային 14-րդ միջոցառման բարձրագույն եւ հետբուհական կրթական ծրագրեր իրականացնող ուսումնական հաստատություններում սովորող 3508 ուսանողներ, որոնց միջին որակական գնահատականը բարձր է 90-ից, ստացել են 2020 թվականի երկրորդ կիսամյակի ուսման վարձի փոխհատուցում, ավարտական կուրսի ուսանողները 100%-ի չափով, մյուս կուրսերի ուսանողները 75%-ի չափով։ Պակաս մոգ ունեցող ուսանողները հնարավորություն են ձեռք բերել օգտվել 0.4% տոկոսադրույքով վարկերից, որոնց մայր գումարի մարումը կսկսի բուհը ավարտվելուց հետո։ Ծրագրի բյուջեն կազմել է 1 միլիարդ դրամ։ Իդեպ այս ծրագրի հետ կապված ասվում էր, թե ինչու ենք մենք օգնում միայն բարձր առաջադիմություն ունեցող ուսանողներին, մենք օգնում ենք առանց բացառության բոլոր ուսանողներին, պարզապես բարձր առաջադիմություն ունեցողներին օգնում ենք ավելի շատ, որովհետև նրանք աշխատել են ավելի շատ, իսկ ցածր առաջադիմություն ունեցող ուսանողներին օգնում ենք ավելի քիչ, որովհետև նրանք աշխատել են ավելի քիչ։ Եվ ուզում եմ ասել, որ մենք բանկային համակարգի հետ ունենք պայմանավորվածություն, որ ուսանողական վարկերի տրամադրման ընթացակարգերը կպարզեցվեն, կհեշտացվեն, եւ եթե չլինեն անհաղթահարելի խոչընդոտներ, պատճառներ, որևէ ուսանողի չեն մերժի ուսանողական վարկի տրամադրումը, եւ ելի ուզում եմ ընդգծել, որ նրանք ուսումնառության ընթացքում այդ վարկի մայր գումարը ընդհանրապես չեն վճարում, սովորում են, հետո աշխատանք են գտնում, հետո արդեն երբ որ ունեն աշխատանք, այդ ժամանակ են վճարում։ Փաստ համար 14 հակաճգնաժամային 15-րդ միջոցառմամբ կիրականացվի Հայաստանի բարձրադիր գոտիների գետերի ափապաշտպան շերտերի ծառատունկ, որի շրջանակներում կստեղծվի շուրջ 1000 աշխատատեղ, որտեղ կարելի է վաստակել օրական մինչև 10,000 դրամ։ Ծառատունկը կմեկնարկի մայիսի 18-ից, այսինքն երկուշաբթի օրվանից։ Փաստ համար 15 հակաճգնաժամային 17-րդ միջոցառմամբ 10-ից 30 միլիոն դրամի դրամաշնորհներ կամ համաֆինանսավորում կստանան բարձր տեխնոլոգիաների ոլորտի տնտեսվարողներ, այսինքն սրանով մենք խթանում ենք բարձր տեխնոլոգիական ոլորտը, դրամաշնորհներ ենք տրամադրում, այն ծրագրի իհարկե որոշակի չափանիշներ կան, որովհետև սա չի նշանակում ով բարձր տեխնոլոգիական ոլորտի ընկերություն է միանգամից ստանում է դրամաշնորհը, որոշակի չափորոշիչներ են սահմանվել, ձևավորվել է հանձնաժողով, ընդ որում այդ հանձնաժողովում պետական մասնակցությունը լինելու է գրեթե զրոյական, այսինքն լինելու են ոլորտի հեղինակավոր մասնագետներ, ովքեր որոշելու են այն հաջողված նորարարական եւ հեռանկարային ծրագրերը եւ 10-ից 30 միլիոն դրամի դրամաշնորհ է տրամադրվելու այդ ընկերություններին։ Փաստ համար 16 հակաճգնաժամային 18-րդ միջոցառմամբ 2-ից 100 աշխատող ունեցող այն ընկերությունները, որոնք փետրվար, մարտ, ապրիլ ամիսներին իրենց աշխատատեղերը չեն կրճատել, իսկ աշխատավարձի ֆոնդը կրճատել են ոչ ավել քան 5%-ով, կստանան դրամաշնորհ յուրաքանչյուր 5-րդ աշխատողի աշխատավարձի չափով։ Այս մեր 18-րդ միջոցառումը նման է որոշակիորեն հակաճգնաժամային 5-րդ միջոցառմանը, այն տարբերության, որ այս պարագայում մենք մինչև 100 աշխատող ընկերություններին ենք դարձնում պոտենցիալ շահառու եւ հնարավորություն ենք տալիս, որ 5%-ի չափով աշխատավարձի ֆոնդի փոփոխություն տեղի ունեցած լինի, որովհետեւ այս ընթացքում մենք որոշակի հազանգեր ստացանք, որ հնարավոր է, որ նախորդ ամիսներին օրինակ պարգևավճար են վճարել եւ հիմա այդ պարգևավճարը եթե չի վճարվում, կարող է ստացվել, որ աշխատավարձի ֆոնդը փոխվել է եւ անարդար կերպով ընկերությունները շահառու չդառնան, հիմա մենք սա ձևակերպել ենք ծրագիրը եւ ընդլայնել։ Փաստ համար 17 Կառավարություն, համայնք, քաղաքասարակություն, մասնավոր սեկտոր համագործակցության արդյունքում միայնակ տարեցներին, բազմազավակ անապահով ընտանիքներին եւ այլ խոցերի խմբերին, ինչպես նաեւ ցուցումով ինքնամեկուսացվածներին տրամադրվել է ավելի քան 50,000 սննդային եւ հիգիենիկ պարագաների փաթեթ միջինում 13,000 դրամ արժողությամբ, բնականաբար անվճար է տրամադրվել։
Փաստ համար 18 պետական պատվեր իրականացնող բժշկական կազմակերպությունների կորոնավիրուսային հիվանդությամբ պայմանավորված ֆինանսական դժվարությունները մեղմելու նպատակով մինչև 2020 թվականի հուլիսը թվով 119 բժշկական կազմակերպությունների ֆինանսավորումը կիրականացվի կանխավճարային սկզբունքով։ Սիրելի հայրենակիցներ, գիտեք, որ կորոնավիրուսի հետ պայմանավորված բուժ հաստատությունները հիմնականում այսինքն պլանային վիրահատություններ չեն իրականացնում եւ իրականացնում են միայն անհրաժեշտ անհետաձգելի վիրահատություններ եւ սրա պատճառով պետպատվերից նրանց ակնկալվող գումարները բնականաբար չէին ստացվելու եւ մենք որոշել ենք, որ այդ կանխավճարները համամասնորեն նաեւ կանխավճար տանք այդ հիվանդանոցներին, որպեսզի նրանք ֆինանսական խնդիրներ չունենան։ Փաստ համար 19 նոր կորոնավիրուսային հիվանդությանը դիմակայելու նպատակով ձեռք են բերվել շուրջ 100,000 թեստեր եւ շարունակում են ձեռք բերվել բժշկական սարքել անհատական պաշտպանիչ պարագաներ։ Մասնավորապես Հայաստանին կմատակարարվի լրացուցիչ 70 թոքերի արհեստական օդափոխության սարքեր, մենք այս պայդրությամբ շուրջ 100-ը ունենք, նախատեսվում է ձեռք բերել հավելյալ շտապօգնության, բարձր անցողականության ավտոմեքենաներ գյուղական համայնքների համար, վարակի ախտորոշման եւ ոչ միայն գյուղական համայնքների համար, որովհետեւ կարող են դեպք լինել, այսինքն անտառում կամ ինչ որ տուրիստական գոտիներում վարակի ախտորոշման եւ բուժման նպատակով արդեն իսկ մեկնարկել են շարժական եւ էլեկտրոնային ռենտգեն եւ անհրաժեշտ բժշկական սարքավորումների գնման գործընթացը։ Հայաստանում ստեղծվել է պաշտպանիչ դիմակների արտադրություններ, որոնք ի վիճակի են բավարարել ներքին պահանջարկը եւ իրականացնել արտահանում։ Նույնը վերաբերվում է նաեւ ալկոգելերի արտադրությանը։ Գիտեք, որ կորոնավիրուսի մեկնարկից Հայաստանում եւ ողջ աշխարհում պաշտպանիչ դիմակների դեֆիցիտ կար եւ հիմա նաեւ այդ արտադրությունները հիմնվել են, իհարկե որոշակի գների բարձրացում կա, բայց նախկինում նույնիսկ թանկ գներով հնարավոր չէր լինում ձեռք բերել։ Փաստ համար 20 հաշվի առնելով կորոնավիրուսի կանխարգելման անհրաժեշտությունը եւ ելնելով ստեղծված իրավիճակից հանրակրթական դպրոցներում ուսումնական գործընթացը օնլայն կազմակերպելու նպատակով գործարկվել է հեռավար կրթության հարթակ, ինչի շնորհիվ հանրակրթության ապահովման գործընթացը չի խաթարվել եւ ըստ էության մենք այս տարի չնայած դպրոցները ֆիզիկապես փակ են, բայց ուսումնական տարին ավարտին կհասցնենք եւ կավարտեն երեխաները դասարանները դպրոցը եւ մենք հիմա միջոցներ ենք ձեռնարկում որպեսզի հեռավար կրթության համակարգի ամբողջական ենթակառուցվածք ունենանք միջև աշուն, որովհետեւ մեծ հավանականություն կա, որ աշնանը նույնպես կորոնավիրուս ենք ունենալու, որպեսզի ուսումնական գործընթացը չխաթարվի։ Փաստ համար 21 Հայաստանում բանկերն ու վարկային կազմակերպությունները արտակարգ դրության պայմանավորված վարկառուների զգալի մասի համար տրամադրել են վարկային արձակուրդներ։ Մայիսի 5-ի դրությամբ վարկային արձակուրդ են տրամադրել, կներեք, մայիսի 15-ի դրությամբ վարկային արձակուրդ է տրամադրվել 485,000 ֆիզիկական անձանց եւ ավելի քան 15,000 իրավաբանական անձանց։ Վերակառուցվել է ֆիզիկական անձանց 768,150 վարկ եւ իրավաբանական անձանց 16,875 վարկ։ Փաստ համար 22 Ֆինանսական դժվարություններ ունեցող վարկառուները հնարավորություն են ստացել հիպոթեկային վարկերի մարումները հետաձգել 6 ամսով, մասնավորապես խոսքը ազգային հիպոթեկային ընկերություն եւ բնակարան երիտասարդներին ծրագրերի շրջանակներում տրամադրված վարկերի մասին է, գումարների մարումները հնարավոր է մայր գումարների մարումները հնարավոր է հետաձգել մինչև 6 ամսով, այսինքն մինչև սեպտեմբեր ամիսը ներառյալ։ Փաստ համար 23 Օրենսդրական փոփոխությունների արդյունքում ժամկետանց հարկային պարտավորությունների համար
Տուժի հաշվարկը ժամկետան յուրաքանչյուր օրվա համար 2020 թվականի ապրիլի 20-ից հետո 0,075%-ի փոխարեն հաշվարկվելու է 0,04%-ի չափով, իսկ արգելադրման համար օրենքով սահմանված հարկային չկատարված պարտավորությունների շեմը 500,000 դրամից 2020 թվականի ապրիլի 20-ից հետո դարձել է 1,500,000 դրամ։ 1,500,000 դրամ։ Ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստին, որ սա մենք ընդունել ենք ոչ թե կամ ոչ այնքան որպես հակաճգնաժամային միջոցառում, այլ սա ընդունել ենք որպես տնտեսական քաղաքականություն, հարկային քաղաքականություն, եւ սա օրենսդրական փոփոխություն է, որը չի դադարեցվելու, այսինքն հետ չի բերվելու կորոնավիրուսի հաղթահարումից հետո, այսինքն սա մշտապես այս փոփոխությունը գոյություն է ունենալու։ Փաստ համար 24 Հայաստանում արտակարգ դրության հայտարարումից ի վեր մայիսի 6-ի դրությամբ շուրջ 23,000 քաղաքացի է վերադարձել Հայաստան այն պայմաններում, երբ դադարել էին օդային բազմաթիվ փոխադրումներ, բազմաթիվ ընկերություններ դադարեցրել էին իրենց աշխատանքը։ Ուզում եմ ասել, որ առաջիկայում նույնպես պլանավորված են չվերթներ, քաղաքացիների վերադարձի գործընթացը շարունակվելու է, իհարկե դա տեղի է ունենում որոշակի սահմանափակումների պարագայում կապված կորոնավիրուսի հարուցած ճգնաժամի հետ, եւ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել նաեւ մեր Սփյուռքի այն կազմակերպություններին, բոլոր անհատներին եւ ձեռնարկություններին, որոնք աջակցում են կառավարությանը այս վերադարձի գործընթացը իրականացնելու ընթացքում։ Փաստ համար 25 Պարենային ապահովության խնդիրը կարգավորելու նպատակով մինչև հունիսի 30-ը երրորդ երկրներից Եվրասիական տնտեսական միության մաքսային տարածք ներմուծող կարևոր նշանակության մի շարք ապրանքների նկատմամբ կիրառվում է ներմուծման մաքսատուրքի 0% դրույքաչափ։ Նշված ապրանքների դասին են պատկանում կարտոֆիլը, սոխը, սխտորը, կաղամբը, գազարը, պղպեղը, բրինձը, հնդկաձավարը, մանկական կերերը, ինչպես նաև մի շարք դեղամիջոցներ։ Բացի դա, 2019 թվականի դեկտեմբերին ԵԱՏՄ մյուս երկրների հետ պայմանավորվածություն ենք ձեռք բերել Հայաստանի համար 900 ապրանքների գծով եղած արտոնությունները երկարաձգելու շուրջ, մաքսային արտոնությունները, որոնք պետք է վերանային 2020 թվականի հունվարի 1-ից։ Տվյալ ապրանքների գծով սպասվող 0,5-ից 0,6% թանկացումների ռիսկը ըստ էության սրանով չեզոքացվում է։ Փաստ համար 26 Նոր տիպի կորոնավիրուսի տարածման եւ դրա հետևանքների դեմ պայքարի շրջանակներում Հայաստանն ակտիվորեն համագործակցում է իր գործընկերների եւ միջազգային կառույցների հետ։ Այդ համագործակցության շրջանակներում Եվրոմիությունը Հայաստանին կտրամադրի ընդհանուր առմամբ շուրջ 96 միլիոն եվրո, ԱՄՆ 1,7 միլիոն դոլարի, Համաշխարհային բանկը 3 միլիոն դոլարի դրամական կամ նյութատեխնիկական աջակցություն։ Ճգնաժամային իրավիճակով պայմանավորված մի շարք միջազգային կառույցներ եւ գործընկեր երկրներ նախատեսնում են մեծացնել Հայաստանին տրամադրվելիք աջակցության ծավալները, ֆինանսավորման ծավալները, մասնավորապես Արժույթի միջազգային հիմնադրամը նախատեսում է ավելացնել Հայաստանին տրամադրվելիք ֆինանսական օժանդակությունը մինչև 280 միլիոն դոլար։ Գերմանիայի Դաշնային Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության միջև ստորագրվել է ֆինանսական համագործակցության մասին համաձայնագիր, որով Հայաստանին տրամադրվում են դրամաշնորհներ, տեխնիկական աջակցություն եւ արտոնյալ տոկոսադրույթով վարկեր, որոնց ընդհանուր ծավալը գերազանցում է 91 միլիոն եվրոն։ Փաստ համար 27 2019 թվականին հաջողվել է գրանցել 2008 թվականից ի վեր ամենաբարձր տնտեսական աճի մակարդակը Հայաստանում 7,6%, որը ամենաբարձրն է ԵԱՏՄ անդամ երկրների, հարևան բոլոր երկրների եւ եվրոպական տարածաշրջանի երկրների համեմատ։ Տնտեսական աճն ուղեկցվել է տնտեսության ճյուղային կառուցվածքի բարելավմամբ, ցածր գնաճով, ֆինանսական կայունացի ցուցանիշներով։ Մշակող արդյունաբերությունը 2019 թվականին աճել է 12%-ով, 2008 թվականից հետո առաջին անգամ հնայի կառուցվածքում 12,1% կշռով դառնալով տնտեսության առաջատար ճյուղը։ Սիրելի հայրենակիցներ, նախորդ փաստերում էլ մենք ըստ էության այս տնտեսական ցուցանիշներին հասանք արդեն նկատի ունեմ
այդպիսի տնտեսական ակտիվության ցուցանիշի հասանք 2019 թվականի օգոստոսին, մենք նախորդ փաստերի մեջ արձանագրել ենք, որ բարձր ցուցանիշներով առաջ ենք գնում, սա արդեն այստեղ արձանագրում ենք տարվա ամփոփ արձանագրված ցուցանիշը։ Փաստ